Կառավարության իսկ հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Լաչինի միջազգի փակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում առաջացած հումանիտար ճգնաժամի պայմաններում հունիսի 27-ին Ադրբեջանի զինված ուժերը հրետանային և անօդաչու ավիացիայի հարվածներ են հասցրել Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի Մարտոնու և Մարտակերտի դիրքերի ուղությամբ, ինչի հետևանքով պաշտպանության բանակի 4 զինծառայողը զոհվել։ Ցավակցություն հայտնելով զոհվածների հարազատներին և ընկերներին, պիտի ընդգծեմ, որ այս ռազմական սադրանքը երկար ժամանակ նախապատրաստվում էր տեղեկատվական գրողներով Ադրբեջանի, թե իբր Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը շփման գծի տարբեր հատվածներում խախտում է հրադադարի ռեժիմը։ Ադրբեջանական լրատվության հրապարակումների մտածածին լինելը Լեռնային Ղարաբաղի իշխանությունների կողմից հետևականորեն իցույց է դրվել, ինչի պայմաններում ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանը իրադրությունը սրելու և Լեռնային Ղարաբաղը հայաթափելու հետևական քաղաքականություն է վարում, այսինքն ըստ էության այն քաղաքականությունը, որի վերաբերյալ մենք երկար ժամանակ ահազանգում ենք։ Ադրբեջանի գործելակերպը ավելի ու ավելի տեսանելի կերպով հենց այդպես են կալվում նաև միջազգային հանրության կողմից, ինչի ամենաթարմապացույցը նախորդ շաբաթ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ընդունված 2256 բանաձևն է։ Այդ բանաձևի 15-րդ կետում ԵԽԽՎ-ն արձանագրում է, մեջբերում է, վեհաժողովը չափազանց անհանգստացած է Ադրբեջանի ղեկավարության ամենաբարձր մակարդակում հայերի դեմ կիրառվող թշնամական և սպառնալից հրետորաբանությունից և կոչ է անում Ադրբեջանի մերժել նման հրետորաբանությունն ու քայլեր ձեռնարկել, ինչպես ատելության խոսքի դեմ, այդ թվում հանրային և բարձրաստիճան պաշտոնյաների կողմից կիրառվող, այնպես էլ ատելության հանցագործությունների դեմ պայքարելու համար։ Նույն բանաձևի 8-րդ կետում վեհաժողովը արձանագրում է. Ներկա անկայուն իրավիճակը կարող է հանգեցնել նրան, որ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունը ստիպված կլինի լքել իր տներն ու համայնքները։ Այս համատեքստում վեհաժողովը հրատապ կոչ է անում լուծել Լեռնային Ղարաբաղի հայ բնակության իրավունքների և անվտանգության խնդիրները Բաքվի և Ստեփանակերտի միջև երկխոսության, ինչպես նաև խաղաղության իրականացման ցանկացած մեխանիզմում չեզոք միջազգային ներգրավվածության միջոցով, մեջբերման ավարտ։ Վեհաժողովը ընդգծել է, որ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակումը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության խախտում է, արձանագրել է Լեռնային Ղարաբաղին մատակարարվող բնական գազի և էլեկտրաէներգիայի մատակարումների արգելափակման փաստը, Ադրբեջանին կոչ է արել անհապաղ վերականգնել այդ մատակարարումները և կատարել Լաչինի միջանցքը ապա արգելափակելու մասին արդարադատության միջազգային դատարանի հրամանը։ Կարևոր է արձանագրել, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի բանաձևի կապակցությամբ ընդունված հանձնարարականում նույն մարմնի կողմից Լաչինի միջանցքի փակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը գնահատվում է որպես հումանիտար և մարդու իրավունքների ճգնաժամ և Եվրոպայի խորհրդի արտաքին գործերի նախարարների կոմիտեի ուշադրությունն է հրավիրում այդ ճգնաժամի վրա, ընդգծելով Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք հնարավորինս արագ փաստահավաք առաքելություն կազմակերպելու անհրաժեշտությունը։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, ԵԽԽՎ-ում ընդունված բանաձևը կարևորագույն փաստաթուղթ է Լեռնային Ղարաբաղում ստեղված հումանիտար ճգնաժամի շուրջ միջազգային ուշադրությունը մեծացնելու առումով և Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հետևողական կլինի բանաձևի դրույթները նախարարական կոմիտեի, այսինքն ԵԽԽ-ի գործադիր մարմնի օրակարգում պահելու առումով։ Վերադառնալով հունիսի 27-ի սադրանքին, պիտի ընդգծեմ, որ դրա նպատակը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելու, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների ու անվտանգության հարցերը հասցեագրելու ջանքերը չեզոքացնելու նպատակ ունեն։
Այս օրերին Հայաստանի պատվիրակությունը արտաքին գործերի նախարարի գլխավորությամբ Վաշինգտոնում շարունակում է բանակցությունները Ադրբեջանի պատվիրակության հետ խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցնելու ուղղությամբ։ Մեր տարածաշրջանում խաղաղությունը այլ ընտրանք չունի եւ մեր կառավարությունը առերեսվելով բոլոր դժվարությունների ու բարդությունների հետ շարունակելու է խաղաղության քաղաքական ուղեկիցը։ Շնորհակալ եմ.